Բարի օր Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Ադրբեջանցիները Արցախցիներին Բաքու գնալու ինտեգրացիոն հարցեր քննարկելու հերթական առաջարկն արեցին, Ստեփանակերտից կրկին մերժեցին։ Արցախից բնում են ռուս խաղաղապահները, բանակցում են Լիսագորի գրաված բարձունքից ադրբեջանցիների նահանջի հարցով, բայց 4-րդ օրն է այդ բանակցությունները արդյունք չեն տալիս։ Տարածքի գրունտային ճամփան խիստ անհրաժեշտության դեպքում շրջափակման ամիսներին օգտագործվում էր, այս պահին այն անվտանգ չէ, ուստի դա էլ փակվեց։ Պաշտոնական Ստեփանակերտը մերժում է ապրիլի սկզբին Բաքվում հանդիպելու և ինտեգրացիոն հարցեր քննարկելու Ադրբեջանի առաջարկը։ Արցախի արտգործնախարարությունն այսօր վերահաստատել է նախկինում հնչեցրած դիրքորոշումը։ Պատրաստ են հանդիպել Ադրբեջանի ներկայացուցիչներին, բայց Արցախում Ռուսաստանի խաղաղապահ առաքելության միջնորդությամբ և նրանց հրամանատարության տեղակայման վայրում, այսինքն Իվանյանում, որտեղ մասնավորապես կքննարկեն Լաչինի միջանցքի անխափան գործնեության հետ կապված հարցերը։ Արցախի արտգործնախարարությունը ևս մեկ անգամ վերահաստատել է իր դիրքորոշումը։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման քաղաքական հարցերը պետք է քննարկվեն համաձայնեցված և միջազգայնորեն ճանաչված բանակցային ձևաչափում, կողմերի իրավահավասարության հիման վրա։ Անդրադառնալով Բաքվում հանդիպելու և այսպես կոչված ինտեգրացիոն հարցեր քննարկելու Ադրբեջանի առաջարկին, պաշտոնական Ստեփանակերտը շեշտում է, որ ադրբեջանական կողմի հնչեցրած պայմանները, ինչպես նաև համատեքստը, որում ներկայացվել է տվյալ առաջարկը, վկայում են, որ Ադրբեջանի իշխանությունների նպատակը ոչ թե առկա խնդիրների շուրջ իրական քննարկումն է, այլ հնարավոր երկխոսության խաթարումը կամ հարկադրանքի, շրջափակման, կյանքի անտանելի պայմանների ստեղծման և ռազմական ուժի կիրառման միջոցով սեփական քաղաքական օրակարգի պարտադրումը։ Արցախի արտգործնախարարությունը մասնավորապես հիշեցրել է, որ Ադրբեջանի զինված ուժերը անցած շաբաթօրը կոպտորեն խախտելով նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության դրույթները հատել են շփման գիծը և առաջխաղացում կատարել դեպի Արցախի տարածքի խորքը՝ Ստեփանակերտ, Լիսագոր, Գրունտային ճանապարհի ուղությամբ։ Ավելին, երեք ևս մեկ անգամ փորձել են վերահսկողության տակ առնել այդ ճանապարհը, որը շրջափակման պայմաններում Շուշիի շրջանի համայնքների և Արցախի այլ բնակավայրերի միջև կապի միակ միջոցն է։ Վստահ եմ, որ մեր ողջամիտ քայլերի միջոցով հնարավոր է հաղթահարել այս ծանր ժամանակաշրջանը, նույնպես պահպանելու ու պաշտպանելու Արցախի Հանրապետության կենսական շահերը։ Արցախում ստեղծված իրավիճակը երեք նախագահը խորհրդարանի քաղաքական ուժերի հետ քննարկել է անվտանգության խորհրդի նիստում։ Հրապարակված տեսանյութում Արայիկ Հարությունյանը Բաքու մեկնելու Ադրբեջանի առաջարկին չի անդրադառնում, միայն նշում է, թե պետք է ստապ գնահատել ստեղծված իրավիճակը և կատարել անհրաժեշտ գործողություններ։ Ինչ ողջամիտ քայլեր է պատրաստվում ձեռնարկել Ստեփանակերտը։ Իշխանական խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյանն ասում է, թե ամեն ինչ կախված է ընթացող բանակցություններից։ Ռուսական խաղապահ զորակազմի հրամանատարությունն այժմ բանակցում է ադրբեջանական կողմի հետ անցած շաբաթօրը Ստեփանակերտ-Լիսագոր ճանապարհահատվածի մոտակայքում գրաված բարձունքից ադրբեջանական զինված ուժերին ելման դիրքեր վերադարձնելու նպատակով։ Ռուս խաղապահները այս պահին շարունակում են բանակցությունները, այդ բանակցությունները ավարտվելուց հետո նոր արդեն է հաջորդ, այսինքն դրա արդյունքները պարզ լինելու պարագայում մենք արդեն հաջորդ քայլերը պետք է ձեռնարկենք, որոշենք էլի, այսինքն այս պահի դրությամբ դեր քայլերը բանակցությունների շարունակությունը։ Տարիներ շարունակ Հայաստանը Լաչինի վերադարձը անթույլատրելի էր համարում։ Այսօր այդ շրջանում իր նորանշանակ հատուկ ներկայացուցիչ Մասիմ Մամեդովի հետ հանդիպման ժամանակ հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Բանակցությունների երկար տարիների ընթացքում միջնորդները մշտապես հատուկ մոտեցում էին ցուցաբերում Լաչինի շրջանին, իսկ Հայաստանը ընդհանուր առմամբ այդ շրջանի վերադարձը Ադրբեջանին անթույլատրելի էր համարում։ Նշել է Ադրբեջանի ղեկավարն ու պնդել, որ հայերը մյուս շրջաններից ևս հեռանալ չէին պատրաստվում։ Այսօր պատերազմից 2.5 տարի անց դա բոլորի համար շատ ավելի ակնհայտ է դարձել։ Միջազգային միջնորդներն էլ ԵԱԿ-ի Մինսկի խումբը բանակցություններ վարելով փաստորեն փորձում էին ամրագրել օկուպացիայի փաստը, պնդել է Իլհամ Ալիևը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Քերեն Դոնֆրիդը երեկ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ հեռախոսազրույցի ընթացքում մտահոգություն է հայտնել Ադրբեջանի զորաշարժերի կապակցությամբ։ Հեռախոսազրույցում ներողություն ճեպազրույցում հայտարարել է Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի խոսնակի առաջին տեղակալ Վեդանտ Պատելը։ Հակամարտությունը ռազմական լուծում չունի, մենք շարունակելու ենք նպաստել Հայաստանի և Ադրբեջանի միջև քննարկումների երկկողմ մեր գործընկերների հետ, ինչպես նաև բազմակողմ
կազմակերպությունների միջոցով հայտարարել է պատելը։ Բաքուն պնդում է, Բայրամովը Դոնֆրիդին վստահեցրել է Ադրբեջանը պատրաստ է ցանկացած պահի բանակցություններ սկսել խաղաղության պայմանագրի շուրջ, ու իբր Հայաստանն է ոչ կառուցողական մոտեցումներ որդեգրել։ Օրերս Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզյանը տեղեկացրեց, որ խաղաղության պայմանագրի առանցքային հարցերի շուրջ համաձայնության հասնել դեռևս չի հաջողվել։ Մոսկվան անանուն, բայց դժգոհ է միջազգային քրեական դատարանի կանոնադրությանը միանալու Երևանի մտադրությունից։ Ավելին սպառնում է հարաբերությունների վատթարացմամբ։ Հենց այդ դատարանն է Պուտինին ձերբակալելու հրամանը տվել։ Հայաստանի կառավարության դիմումի համաձայն օրերս սահմանադրական դատարանը սահմանադրությանը համապատասխանող ճանաչեց փաստաթուղթը, եւս մի քայլ ազգային ժողովում վավերացում, ու Հայաստանը պաշտոնապես կմիանա կանոնադրությանը։ Պաշտոնական Մոսկվան կոչտե արձագանքում միջազգային քրեական դատանի կանոնադրությանը միանալու Երևանի մտադրությանն ու զգուշացնում երկկողմ հարաբերություններում մեջբերում դրա չափազանց բացասական հետևանքների մասին։ Հենց այդ դատանը վերջերս Ռուսաստանի նախագահին ձերբակալելու հրաման տվեց պատերազմական ենթադրյալ հանցագործության համար։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության անանուն աղբյուրն ըստ 10 պետական գործակալության ասել է. Մեջբերեմ, Մոսկվայում բացարձակապես անընդունելի են համարում միջազգային քրեական դատանի Հռոմի կանոնադրությանը միանալու պաշտոնական Երևանի ծրագրերը։ Ռուսաստանի ղեկավարության դեմ միջազգային քրեական դատանի վերջին ողորմելի և իրավաբանորեն անվավեր օրդերի համատեքստում։ Մեջբերման ավարտ։ Ռուսական լրատվամիջոցը չի հստակեցնում, Մոսկվան այդ ինչ զգուշացում է ուղարկել Երևանին։ Հայաստանի արտգործնախարարությունից էլ հնարավոր չեղավ ճշտել։ Հայտնի է սակայն, որ երեկ Ռուսաստանի արտգործնախարարությունում է եղել Հայաստանի դեսպան Վաղարշակ Հարությունյանը, նրան ընդունել է փոխարտգործնախարար Գալուզինը։ Պաշտոնական Մոսկվայի հաղորդագրությունում սակայն Հռոմի կանոնադրության մասին խոսք չկա, նշվում է միայն, որ քննարկվել են երկկողմ օրակարգի հարցերը։ Հայաստանի սահմանադրական դատարանն անցած ուրբաթ որոշեց, որ միջազգային դատանի Հռոմի կանոնադրությունը համապատասխանում է սահմանադրությանը։ Միջազգային փաստաթուղթը դեռ պետք է վավերացվի ազգային ժողովում, սակայն իշխող ուժից դեռ չեն հստակեցնում, ինչ դիրքորոշում ունեն կողմ թե դեմ են վավերացմանը։ Հստակ դիրքորոշում չեն հայտնում նաև ընդդիմադիր Հայաստան ու պատիվ ունեմ խմբակցությունները։ Միջազգային իրավունքի մասնագետները պնդում են, եթե Հայաստանը միանա Հռոմի կանոնադրությանը, ապա Երևան ժամանելու դեպքում Վլադիմիր Պուտինը պետք է ձերբակալվի։ Հայաստանի հարցանը պետք է այս որոշումը եւ պետք է այդ համաձայնագրին միանալը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան նորեր առաջ խնդրահարույց չէր համարել միջազգային փաստաթղթի վավերացման գործընթացը, նա շեշտել էր իշխանությունների քայլը որևէ մեկի դեմ կամ կողմ չի ուղված։ Հայաստանի կառավարությունն անցած տարվա վերջին իստում էր հայտարարել Հռոմի կանոնադրության վավերացման գործընթացը սկսելու մասին։ Իշխանությունները դա հիմնավորում են Ադրբեջանի ագրեսիվ գործողություններով, հայտարարում, որ այդ փաստաթղթի վավերացման դեպքում Հայաստանը կարող է Ադրբեջանի կողմից կատարված հանցագործությունների համար հայցեր ներկայացնել միջազգային դատարան։ Մինչ երեք ամիս իշխանությունը մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուի պաշտոնում թեկնածու էր փնտրում, ընդդիմությունն էլ չէր ներկայացնում, եւ ահա իշխանական թեկնածուի անունը հայտնի դառնալուն պես ընդդիմությունն էլ որոշեց առաջադրում անել։ Պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունների միասնական թեկնածուն սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար Էդգար Ղազարյանն է։ Չնայած միայն իշխանականների ձայներն են բավարարում մարդու իրավունքների պաշտպան ընտրելու համար, բայց ընդդիմության թեկնածուն իր յուրօրինակ հաշվարկներն ունի։ Ընդդիմ ընտրվելու շանսերը մոտ են 100%-ին։ Բայոց Ձորի նախկին մարզպետ ընդդիմադիր գործիչ Էդգար Ղազարյանը մարդու իրավունքների պաշտպանի խորհրդանական ընդդիմության միասնական թեկնածուն է։ Վստահ է, հենց ինքն է դառնալու հաջորդ օմբուդսմենը։ Պնդում է, թե խմբակցությունների մեծամասնությունը իրեն է տեսնում այս պաշտոնում։ Որտեղ ազգային ժողովի գոյություն ունեցող 3 խմբակցություններից 2-ը առաջադրել են իմ թեկնածությունը։ Բայց քանակական առումով իրենք իշխանությունը մեծամասն ողորների քանակը նկատուն եք, ես խմբակցությունների քանակը նկատուն եմ։ Մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը թափուր է գրեթե 3 ամիս։ Քրիստինե Գրիգորյանը հրաժարականներ տվել հունվարին եւ միայն մի քանի օր առաջ իշխող քաղաքացիական պայմանագիրը հայտարարեց, որ այս պաշտոնում կառաջադրի գլխավոր դատախազի տեղակալ Անահիտ Մանասյանի թեկնածությունը։ Ընդդիմության օմբուդսմենի թեկնածու Ղազարյանը կարծում է, որ իշխանությունը քաղաքական շահը պետք է մի կողմ դնի, ոչ մի թեկնածու չառաջադրի, եւ ինչու՞ չէ հենց իրեն էլ ընտրի։ Իր ձևակերպմամբ
հանրային շահը սպասարկելու համար։ Մարդու իրավունքների պաշտպանի մասին սահմանադրական օրենքը նախատեսում է, որ պաշտպանը պաշտպանում է մարդու եւ քաղաքացիների իրավունքները իշխանության մարմինների գործողություններից։ Եթե նա առաջադրված լինի կամ վայելի իշխանության վստահությունը, դա նշանակում է, որ կասկածի տակ է դրվում նրա ֆունկցիոնալ գործունեությունը սահմանադրական ինստիտուտի։ Եվ այս պայմաններում ես կարծում եմ, որ պետք է իշխանական խմբակցությունը չառաջադրի Թեկնածու եւ անկախ իմ անձի հանդեպ, իմ հայացքների հանդեպ իրենց ունեցած պատկերացումներից իրենք պարտավոր են ընտրել ընդդիմության կողմից առաջադրված Թեկնածուին։ Իշխանության Թեկնածուն 34-ամյա Անահիտ Մանասյանը մասնագիտությամբ իրավաբան է։ Դատախազությունում աշխատանքի է անցել ընդամենը 4 ամիս առաջ։ Ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանը կասկածում է նրա անաչառությունը։ Օրեր առաջ ազատության հետ զրույցում ասել էր, կառավարությունից MIB գրասենյակ գործողված Թեկնածուն ինչպես կարող է անկաշկանդ աշխատել։ Շատ ցավալի արձանագրում է այն, որ մենք գործ ունենք կոնկրետ պաշտոնյայի հետ, որը մինչ այս կատարել է դատախազի հրահանգները եւ հիմա պիտի արդեն դատախազի դեմ գործի։ Նրա մասնագիտական որակները բնականաբար ես չեմ կարող քննարկել, ես ավելին ունեմ բարձր կարծիք նրա մասնագիտական ունակությունների մասով, բայց սահմանադրության պահանջը ակնհայտորեն չի կատարվում։ Թովմասյանն այսօր իր Facebook-յան էջում գրել է, որ իր գլխավորած հանձնաժողովը պաշտոնապես ստացել է մեկ Թեկնածուի առաջադրման վերաբերյալ համապատասխան փաստաթղթեր, որոնք առնչվում են բացառապես Էդգար Ղազարյանին, իսկ Անահիտ Մանասյանի վերաբերյալ քաղաքական հայտարարությունները դեռ իրավական որևէ գործողության չեն վերածվել, եւ իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը մինչեւ այս պահը ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովին որևէ Թեկնածու չի առաջադրել։ Միջազգային անցուդարձի մասին Կիևի եւ Դնեպրոպետրովսկի շրջանները անօթաչուների հարցակման թիրախում են եղել։ Հակահարցակման մասին ուկրաինական իշխանությունների տևական պնդումներից հետո Կիևը հայտարարեց բրիտանական Challenger տանկերի ստացման մասին, իսկ Գերմանիան Leopard 2-ների մատակարարման։ Ուկրաինայի գլխավոր շտաբը երեքշաբթի առավոտյան հերթական զեկույցում անուղակիորեն հաստատել է, որ Բախմուտը գրեթե շրջապատված է։ Մարտեր են ընթանում նրա հարավում, արևմուտքում եւ հյուսիս-արևմուտքում։ Շաբաթներ առաջ Ուկրաինայի ղեկավարությունը որոշել էր շարունակել մարտերը Բախմուտ քաղաքի համար, որը ռուսական ուժերը փորձում են գրավել արդեն շուրջ 8 ամիս, վերջին ամիսներին քաղաքի համար կատաղի մարտեր են ընթանում։ Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտը նույնպես վերջին զեկույցում արձանագրել է ռուսների առաջ խաղացումը Բախմուտում հարավ ից դեպի կենտրոն եւ քաղաքի հյուսիս-արևմուտքում։ Զեկույցի համաձայն Վագներ ռազմական մասնավոր ընկերության ղեկավար Եվգենի Պրիգոժինը մարտի 27-ին գտնվում էր Բախմուտի 5-րդ դպրոցի շենքում, Բախմուտի գրեթե կենտրոնում։ Մյուս երկու թեժ շրջանների Ավդիևկայի եւ Մարինկայի վերաբերյալ Ուկրաինայի գլխավոր շտաբը պնդում է, որ վերջին 24 ժամվա ընթացքում ռուսական հարձակումներն այստեղ անհաջող են եղել։ Թեժը սակայն ոչ միայն ռազմիդաշտում, այս գիշեր Կիևի եւ Դնեպրոպետրովսկի շրջանները հարձակում են ենթարկվել ռուսական անօթաչու սարքերի կողմից։ Ուկրաինական հոփ համակարգը ուկրաինական կողմի պնդմամբ խոցել է 12 անօթաչու սարք 13-ից։ Խոցեցին, ընկնում է, այո։ Զբել։ Ոնդո падає, диви, падає. Падає, єсть. Սլավյանսկ քաղաքում առավոտյան ռուսական հրթիռային հարվածի հետևանքով երկու մարդ է զոհվել, 36-ը վիրավորվել։ Բնակիչները պատմում են, որ հարվածի հետևանքով վնասվել են բնակելի շենքեր, ավտոմեքենաներ, իրենք էլ հրաշքով են փրկվել։ Վախեցել էինք, սա մեր տունն էր, այս շենքում քույրեր էին ապրում, ես էլ վատ տեսողություն ունեմ, կարևորը, որ թորնիկս էլ է փրկվել։ Ու մինչ ռուսները շարունակում են ռմբակոծել ուկրաինական բնակավայրերը, իսկ Բախմուտում ու Ավդիևկայում մի փոքր առաջ են գնացել, ուկրաինական բանակը պատրաստվում է հայտարարված հակահարցակման, ուկրաինական կողմը պնդում է, կանցնի հակահարցակման, երբ կստանա անհրաժեշտ սպառազինություն։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը հաստատել է, որ Ուկրաինան արդեն ստացել է 18 Leopard 2 տանկ, um die Ukraine auch auf diese Weise zu unterstützen. Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն մինչև ամառ կասեցրել է դատական բարեփոխումները, որոնց նախաձեռնումը հանգեցրել է զանգվածային բողոքի ցույցերի եւ բարձրաստիճան պաշտոնյաների հրաժարականների։ Դրանից հետո Իսրայելի արմիությունների դաշնության ղեկավարը հայտարարեց երկրում համընդհանուր գործադուլի ավարտի մասին։
Սրանք էին թողարկման թեմաները, ուղիղ եթերում երեկոյան 6-ին կհանդիպենք, իսկ մինչ այդ լրահոսին շարունակեք հետևել այցելելով ազատություն.am. Երկու հազար 2022 թվականի ապրիլի 13-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը